Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, նախ ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Հունվարի 25-ին Հայաստանի Հանրապետության կառավարության դիվանագիտական համայնքի միջազգային կազմակերպությունների քաղաքացիական հասարակության և ԶԼՄ-ների ներկայացուցիչների մասնակցությամբ մեկնարկեց հաշվետու հաստատություններ և մարդու իրավունքների պաշտպանությունը Հայաստանում ծրագիրը, որը ֆինանսավորվում է Եվրոպական միության կողմից և իրականացվում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի, ՅՈՒՆԻՍԵՖ-ի, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի և ՀՀԿ-ի կողմից։ Ծրագիրն իր գործունեության ընթացքում աջակցելու է Հայաստանի կառավարության արդյունավետ և հաշվետու հաստատություններ կառուցելու բարեփոխումների օրակարգին, հիմնված լավ կառավարման և իրավունքի գերակայության սկզբունքների վրա։ Ողջունի խոսքով հանդես եկավ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Նաթիա Նացվլիշվիլին, Հայաստանում Եվրոպական միության դեսպան Անդրեա Վիկտորինը, Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարար Կարեն Անդրեասյանը, հրավիրված այլ հյուրեր ևս։ Միջոցառմանը ներկայացված ծրագրի բաղադրիչ են կազմում նաև ոստիկանության բարեփոխումները, որոնք ներկայացրեց ոստիկանության պետի տեղակալ Արաֆիդանյանը։ Մասնավորապես ծրագրի շրջանակներում նախատեսվում է գործողություններ իրականացնել մի շարք առանցքային ուղություններով՝ վստահության վերաբերյալ հանրային հարցման կազմակերպման, կրթական ծրագրերի արդիականացման, համայնքային ոստիկանության, գենդերային հավասարության, թվային վերափոխման և այլ ուղություններով։ Արաֆիդանյանը համուզմունք հայտնեց, որ նախատեսվող միջոցառումները, իրականացվող վերլուծությունները, տարբեր ուղություններով կարիքների գնահատումը, առաջարկվող ծրագրային լուծումները, ուսումնական ծրագրերի վերանայումը հնարավորություն կտան արագ և ճշգրիտ գնահատել առկա խնդիրները, բարձրացնելով ոստիկանության գործունեության արդյունավետությունը։ Ոստիկանության զորքերի բազմաթիվ զինծառայողներ մեկնեցին պատերազմ, մեկնեցին պարտքի բարձր գիտակցմամբ որպես հայրենիքի անձնվեր պաշտպան։ Ոստիկանության զորքերի հավերժի ճամփան բռնած 43 զինծառայողներից մեկն էլ սերժանտ Գոր Սարիբեկյանն էր։ Հարասունչորսորիա պատերազմում մարտնչեցին և հանուն հայրենիքի զոհվեցին մեր գործընկերները ոստիկանության տարածքային բաժիններից և ոստիկանության զորքերից։ Ոստիկանության զորքերի մարտիկներից մեկն էլ սերժանտ Գոր Սարիբեկյանն էր։ Գոր Սարիբեկյանը ծնվել է 1998 թվականին Շիրակի մարզի Պեմզաշեն գյուղում։ Ավարտել էր դպրոցն ու 2016-ից 2018 թվականներին ծառայել հայոց բանակում, 2018 թվականից ոստիկանության համակարգում էր։ Ծառայակից ընկերների խոսքով ծառայության մեջ նվիրյալ էր, իսկ ընկերության մեջ նվիրվող։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին, երբ սկսվեց պատերազմը, ոստիկանության զորքերի զորամասի ծառայողները տագնա պազդանշանով հավաքվել էին իրենց ծառայության վայրում, նրանց մեջ էր նաև Գոր Սարիբեկյանը։ Երկու օր պատրաստվելուց հետո պարզ դարձավ, որ ոստիկանության զորքերի զորախումբը պետք է մեկնի Արցախ մասնակցելու մարտական գործողությունների։ Սեպտեմբերի 29-ին ոստիկանության զորքերի առաջին զորախումբը մեկնեց Քարվաճառ, սակայն այս խմբում ընդգրկված չէր Գորը։ Զորախմբի կազմում Քարվաճառ էր մեկնել նրա եղբայրը։ Գոր Սարիբեկյանն այդ օրերին ծառայությունը շարունակում էր մայրաքաղաքում, պահպանելով հասարակական կարգն ու մասնակցելով համավարակի դեմ պայքարի միջոցառումներին։ Շուտով Գոր Սարիբեկյանն ընդգրկվեց ոստիկանության զորքերի հերթական զորախմբում, որը պետք է Շուշի մեկներ։ Թշնամին մոտեցել էր հայոց բերդաքաղաքին, օգնության անհրաժեշտություն կար։ Նոյեմբերի 2-ին ոստիկանության զորքերի զորախմբը մեկնեց Շուշի։ Նոյեմբերի 3-ին արդեն գտնվում էինք Շուշի Լիսագոր ճանապարհատվածում։ Բաժանված էինք խմբերի, ամեն մի խումբ իրականացնում էր տարբեր մարտական առաջադրանքներ։ Իրենց մարտական ոգով և արիության պաշկի էր ընկնում Գոր Սարիբեկյանի մարտական խումբը։ Նոյեմբերի 4-ից սկսվեցին թեժ մարտեր։ Թշնամին մոտենում էր Քարինտակի ուղությամբ։ Հենց այս ուղությամբ էր կռվում նաև Գոր Սարիբեկյանն ու իր ջոկը։ Օրստորե մարտերը ահեղանում էին, թշնամին գնալով մոտենում էր, իսկ մարտերը գնալով ավելի մոտ տարածության վրա էին։ Նոյեմբերի 7-ին հերթական մարտի ընթացքում Գոր Սարիբեկյանը թշնամու արձակած արկի պայթյունից ստանում է բեկորային վնասվածքներ։ Չնայած դրան, շարունակում է մարտնչել։ Գորը իր զինակից ընկերների հետ մարտնչում էր ամենաթեժ կետերում։ Նույնիսկ իր վիրավոր լինելու ժամանակ Գորը չէր մտածում նահանջի մասին։ Ոչ մի քայլ սկզբունքով Գորը մարտնչեց մինչև վերջ և գնաց միանալու մեր երկնային գնդի։
Նոյեմբերի 7-ին Շուշի տանող ճանապարհին զոհվեցին ոստիկանության զորքերի զորախմբի գրեթե բոլոր անդամները՝ գնդի հրամանատար Արմեն Վարդանյանն ու 4 տասնյակ մարտիկներ։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով սերժանտ Գոր Սարիբեկյանը այդ մահու արժանացել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար 2-րդ աստիճանի մեդալի, իսկ Արցախի նախագահի եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հրամաններով սխրագործության համար մեդալների։ Փառք Սերժանտ Գոր Սարիբեկյանին ու մեր անմահ գործընկերներին։ Շարունակում ենք թողարկումը։ Քրեական քրոնիկոնը սկսենք գույքային հանցագործություններով։ Գիշերային երկու ահազանգ, երկուսն էլ նույն փողոցից, երկու դեպքում էլ բնակարանային գողության փորձ։ Յուրաքանչյուր բացահայտում նաև կանխում է հանցագործության նոր փորձեր և Արաբգիրի ոստիկանները հետևողական աշխատանքի արդյունքում դեպքից 5 օր անց բերման ենթարկեցին Կասկածյալին։ Մայրաքաղաքի Այգեզորի փողոցը ոստիկանության Արաբգիրի բաժնի սպասարկման տարածքում է։ Հունվարի լույս 19-ի գիշերն այստեղ բնակարանային գողության փորձի երկու դեպք արձանագրվեց։ Ժամը 4:20-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից բաժին հաղորդում էր ստացվել, որ Այգեզորի առաջին նրբանցքի բազմաբնակարան շենքի մի բնակիչ ահազանգել է 102 և հայտնել, որ շքամուտքից լսվում են տարօրինակ ձայներ։ Մոտ 1:30 ժամ անց օպերատիվ կառավարման կենտրոնից ստացվում է նոր հաղորդում։ Այգեզորի փողոցի մեկ այլ շենքի բնակիչը հայտնել էր, որ փորձել են բացել տան մուտքի դռան փականը։ Ոստիկանության Արաբգիրի բաժնի օպերատիվ խումբը քննիչի և փորձագետի հետ մեկնում է Այգեզորի փողոց։ Իրավապահներին հաջողվում է պարզել, որ երկրորդ դեպքով գործողությունները ծավալվել են առաջինից մոտ 10 րոպե անց։ Ժամը 4:30-ին տեխնիկական միջոցների գործադրմամբ փորձել էին բացել մուտքի դուռը, սակայն իրենց կամքից անկախ հանգամանքներում հանցագործությունն ավարտին չէին հասցրել։ Տանտիրուհուց ընդունվում է հաղորդում Արաբգիրի քրեական հետախույզների ձեռնարկած տարաբնույթ օպերատիվ միջոցառումների շնորհիվ պարզվում է, որ գողության փորձերը կատարել է Երևանի Կոմիտասի պողոտայի բնակիչ 42-ամյա մի տղամարդ։ Հունվարի 24-ից հետո նա հայտնաբերվում է մայրաքաղաքի Թամանցիների փողոցում, բերման ենթարկվում բաժին ու ներկայացվում տարածքային նախաքննական մարմնին, որտեղ էլ տալիս է խոստովանական ցուցմունք։ Դեպքերի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Բնակարանային գողություն են բացահայտել նաև Մասիսի ոստիկանները։ Ահազանգը ստիպում էր արագ գործել, գողերը դեռ տանն էին, երբ տանտերը վերադարձել էր։ Սկսվել էր քաշքշուկ և չնայած տղամարդիկ կարողացել էին փախչել, բայց տանտերն արագ կողմնորոշվելով անմիջապես զանգել էր ոստիկանություն։ Մնացածը, ինչպես ասում են, տեխնիկայի հարցեր։ Տղամարդկանց բերման ենթարկվելուց հետո պարզվեց, որ նրանցից մեկը կատարել է նաև 10-ից ավելի բնակարանային գողություն ու փորձ։ Հունվարի 20-ին օրը ցերեկով երկու տղամարդ Մասիս քաղաքի տներից մեկն էին մտել։ Գողության պահին տանտերը վերադարձել էր։ Հյուրասենյակում քաշքշուկ էր սկսվել, բնակարանատերը երկաթե կողպեքով խփել էր մեկին, նրանք էլ աթոռով հարվածել էին տանտիրոջն ու փախել։ Դեպքի վերաբերյալ օպերատիվ կառավարման կենտրոնից ահազանգը ստանալուն պես Մասիսի բաժնի օպերատիվ խումբը մեկնեց նշված հասց է։ Ոստիկաններն ուսումնասիրեցին տան տարածքը, կասկածվողների արտաքին նկարագիրը երկու բնակարանագողի էր հիշեցնում, որոնք աղուց էին Մասիսի ոստիկանների տեսադաշտում հայտնվել, սակայն պատասխանատվության ենթարկելու համար բավարար հիմքեր էին պետք։ Օպերատիվ խմբի մի մասը դարանակալեց տան մոտակայքում, մյուսները տարբեր կարգախմբերի հետ հսկողություն իրականացրին Մասիս քաղաքի ելքերի ու մուտքերի մոտ։ Ծավալուն հետախուզական միջոցառումներից հետո կասկածյալները, որոնցից մեկը 52, մյուսը 29 տարեկան էր, Ռենո Մագնիշի իրենց մեքենայով հայտնաբերվեցին Մարմարաշեն գյուղում։ Վարորդի գլուխը վնասված էր, նաև ում կողպեքով խփել էր բնակարանատերը։ Երկուսն էլ մեքենայով հանդերձ բերման ենթարկվեցին ոստիկանության Մասիսի բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ 52-ամյա տղամարդը 2018 թվականի մարտից մինչև 2022 թվականի հունվարի 20-ը Ջրահովիտ գյուղում և Մասիս քաղաքում 10-ից ավելի բնակարանային գողություններ ու գողության փորձեր էր արել։ Հարմարեցված գործիքով բացել էր բնակարանների դռները կամ պատուհանները, գողացել փող, ոսկեղեն, բանկային քարտեր, մարզական մեդալներ, հեռուստացույց, բջջային հեռախոսներ,
հեռախոսներ, հոսանքակարգավորիչներ, կենցաղային ապրանքներ ու աշխատանքային գործիքներ։ Մի խոսքով ինչը հնարավոր էր եղել։ Ջրահովիտ գյուղի տնից հափշտակված գողոնի մի մասը հայտնաբերվել է, միջոցառումներ են ձեռնարկվում մյուս բնակարաններից գողացվածը հայտնաբերելու ուղղությամբ։ Տղամարդիկ ձերբակալվել են, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Եվ դարձյալ բնակարանային գողություն, որը բացահայտել են Տավուշի ոստիկանները, ահազանգը ստանալով իրավապահները մեկնեցին Արծվաբերդ գյուղ և կես ժամվա ընթացքում հանցագործությունը բացահայտված էր։ Այս դեպքում էլ պարզվեց, որ սա կասկածյալի միակ նմանատիպ հանցանքը չէ։ Հունվարի 22-ի կեսօրին ոստիկանության Տավուշի բաժինը դիմել Տավուշի մարզի Արծվաբերդ գյուղի բնակիչ 57-ամյա մի տղամարդ։ Նա հայտնում էր, որ գիշերը հանգուցյալ քենակալին պատկանող տնից, որն իրեն է վստահված, գողություն է կատարվել։ Բաժնի օպերատիվ խումբը քննիչի և փորձագետի հետ մեկնում է Արծվաբերդ։ Պարզվում է, որ պատշգամբի պատուհանը կոտրել ու մտել էին տուն, տարել սպասք ու տնտեսական ապրանքներ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների ու քնչական գործողությունների արդյունքում ահազանգից ընդամենը 30 րոպե անց գողություն կատարելու կասկածանքով Տավուշի բաժին բերմանը ենթարկվում 35-ամյա մի տղամարդ։ Նա խոստովանում է, որ գողությունը կատարել է ինքը։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, գողոնն արգրավվել է, նշանակվել է ապրանքագիտական փորձաքննություն։ Հետագա միջոցառումներով պարզվում է, որ բերման ենթարկվածը բացի վերնշվածից 3 անգամ էլ է բնակարանային գողություն կատարել, մի անգամ էլ գողություն է արել նկուղից։ Տղամարդը ձերբակալվել է, դեպքերի հանգամանքները պարզվում են տարածքային քնչական բաժնում կատարվող նախաքննությամբ։ Գույքային մի հանցագործություն էլ համատեղ ուժերով բացահայտել են Նաիրիի և Աշտարակի ոստիկանները։ Այս դեպքում թիրախային խանութները, հատկապես դրանցում գտնվող վճարային տերմինալները և դարձյալ վերջերս արձանագրված գողություններից բացի բացահայտվել են նաև նախկինում կատարված նմանատիպ հանցագործություններ։ Ոստիկանության Նաիրիի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները տեղեկություններ էին ստացել, որ Կոտայքի մարզի Պրոշյան գյուղի 2 բնակիչ, մեկը 21, մյուսը 27 տարեկան Նոր Երզնկա համայնքում գողություններ են անում։ Ըստ նախնական տվյալների, հանցամիտներն իրենց հետագիծը քողարկելու նպատակով գաղտնի հափշտակության էին գնում տարբեր անձանցից վարձակալած մեքենաներով ու վճարային տերմինալներից գողություններ անում։ Փաստական տվյալներ ձեռք բերելու նպատակով իրավապահ ները համալիր հետախուզական միջոցառումներ ձեռնարկեցին։ Հունվարի 19-ին ոստիկանության Նաիրիի և Աշտարակի բաժնի ծառայողների փոխգործակցության արդյունքում կասկածվողները հայտնաբերվեցին ու բերման ենթարկվեցին ոստիկանության Աշտարակի բաժին։ 27-ամյա երիտասարդը խոստովանել է, որ նախորդ տարվա նոյեմբեր ամսին Նոր Երզնկա համայնքում 2 խանութի վճարային տերմինալից փող էր գողացել, խանութներից մեկից նաև տարբեր ապրանքներ։ Աշտարակի ոստիկանների ձեռնարկած միջոցառումներով էլ պարզվեց, որ նույն եղանակով վճարային տերմինալեր գողացել Արագածոտնի մարզի Բյուրական համայնքում, իսկ Աշտարակի Մուղնի թաղամասում փորձել էր մի խանութից վճարային տերմինալ գողանալ, բայց ինչ-ինչ հանգամանքներից ելնելով գործն ավարտին հասցնել չէր հաջողվել։ Բերման ենթարկված տղամարդիկ ներկայացվել են Արագածոտնի մարզի քնչական վարչություն։ Դեպքերի հանգամանքները պարզվում են հարուցված քրեական գործերի շրջանակներում ձեռնարկվող միջոցառումներով։ Կողոպուտի ամենատարածված ձևն այսպես կոչված պոկումն է։ Հանցատեսակի թիրախ են դառնում հիմնականում տարեցկանայք, աննկատ մոտենում են և պոկում տանում ձեռքի պայուսյակ կամ ոսկյա շղթա։ Նման հանցագործությունները, եթե կողոպտիչը չի բռնվում տեղում, չափազանց դժվար են բացահայտվում։ Մայրաքաղաքի Անդրանիկի փողոսի շենքերից մեկի շքամուտքում հենց նման դեպք էր կատարվել անցած տարվա աշնանը, ու թեև թարմ հետքերով բացահայտել չէր հաջողվել, իրավապահները թևաթափ չեղան։ Մալեցիայի ոստիկաններին օգնության եկան Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները և դեպքից ամիսներ անց կատարողը բերման ենթարկվեց ու խոստովանեց արարքը։ Դեպքը նախորդ տարվա աշնանն էր կատարվել Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում։ Սեպտեմբերի 11-ին օրը ցերեկով Անդրանիկի փողոցի շենքերից մեկի շքամուտքում ինչ-որ մեկը թիկունքից մոտեցել էր մի կնոջ, պարանոցից պոկել ոսկյա շղթան ու փախել։
Տուժածկինը 102 էր զանգել։ Ոստիկանության Մալաթիայի բաժնի ծառայողներն օպերատիվ կառավարման կենտրոնի ահազանգը ստանալուն պես մեկնել էին դեպքի վայր, ձեռնարկել հնարավոր բոլոր միջոցները, սակայն կողոպտողի ինքնությունը պարզելու նրան հայտնաբերել չէր հաջողվել։ Տուժողը նրան տեսել էր միայն թիկունքից, արտաքին տվյալները խիստ մոտավոր էր նկարագրում։ Դեպքի արդիվ հարուցվեց քրեական գործ։ Անհայտ անձի ինքնությունը պարզելու նրան և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ բազմաբնույթ միջոցառումներ ձեռնարկվեցին։ Համայնքային ոստիկաններին ցուցում տրվեց զրուցել բնակիչների հետ, քրեական հետախույզները հարակից շենքերի և օբյեկտների մոտ օպերատիվ հարցումներ արեցին։ Բացահայտման աշխատանքներին միացան ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները։ Վերջիններիս պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում հաղորդումից ամիսներ անց ոչ միայն հանցագործությունը բացահայտվեց, այլև կասկածվողը հայտնաբերվեց։ Բացահայտման ուղղությամբ ձեռնարկեցինք ծավալուն հետախուզական միջոցառումներ, որոնց արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ կողոպուտը հնարավոր է կատարած լինի Աջափնյակ վարչական շրջանի 44-ամյա մի բնակիչ։ Հունվարի 19-ին ստացված տեղեկությունների մշակման արդյունքում կասկածվողին Լենինգրադյան փողոցում հայտնաբերեցինք և բերման ենթարկեցինք ոստիկանության Մալաթիայի բաժին։ 44-ամյա տղամարդը ներկայացվել է նախաքննական մարմնին, որտեղ և տվել է խոստովանական ցուցմունք։ Հանգամանքները պարզվում են, ձեռնարկվում են միջոցառումներ հափշտակվածը հայտնաբերելու ուղղությամբ։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Շարունակում ենք թողարկումը։ Թմրամոլության և թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի հերթական դրվագներն են արձանագրել Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները։ Հունվարի 21-ին ժամը 6:50-ին Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները Մաշտոցի Պողոտայից հետախուզման մեջ գտնվելու և ոստիկանի օրինական պահանջը չկատարելու կասկածանքով կենտրոնական բաժին բերման ենթարկեցին 3 երիտասարդի իրենց Նիսան մեքենայով հանդերձ։ Բերման ենթարկված 28-ամյա երիտասարդի մեքենայի զննությամբ հայտնաբերվեց 75 գրամից ավելի քաշով մարիխուանայի նման ողող զանգված։ Ըստ նրա հայտնաբերվածը թմրանյութ է։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 19-ին կեսգիշերն անց Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկաններ Ներեբունու փողոցից ապօրինի թմրամիջոց պահելու և օգտագործելու կասկածանքով ոստիկանության Ներեբունու բաժին բերման ենթարկեցին 3 անձի իրենց Մերսեդեսով հանդերձ։ Բերման ենթարկվածներից մեկը մեքենայից ոստիկաններին ներկայացրեց պոլիեթիլենային տոպրակ, որը լցված էր մոտ 5 գրամ մարիխուանայի նման ողող դեղնականաչավուն զանգվածով, ինչպես և ատրճանակ նախնական տվյալներով գազային։ Նշանակվել են փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Թմրանյութ են հայտնաբերել նաև Դիլիջանի ոստիկանները և ոչ միայն։ Բաժնում ստացված օպերատիվ տեղեկությունների համաձայն թմրանյութից բացի տնակում կար նաև ապօրինի զենք զինամթերք։ Տեղեկությունները հաստատվեցին։ Ոստիկանության Դիլիջանի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Շամախյան փողոցի 26-ամյա մի բնակիչ իր վագոն տնակում ապօրինի զենք ռազմամթերք և թմրանյութ է պահում։ Հունվարի 25-ին ժամը 15:30-ի սահմաններում նշված տնակի զննությամբ հայտնաբերվեց մարիխուանայի նման ողող դեղնականաչավուն, չորացված մանրացված զանգվածներ, ընդհանուր 97 գրամից ավելի քաշով և մոտ 300 գրամ կանեփի չորացված զանգված։ Տնակին կից անասնաֆերմայի տանիքից ոստիկանները հայտնաբերեցին նաև երկփողանի հրացան, պատյանի մեջ դրված 2 դանակ, կաշվե փամփշտակա 9 փամփուշտով։ Ըստ 26-ամյա երիտասարդի թմրանյութն իրենն է պատրաստել վայրաճ կանեփի թփերից, իսկ որսորդական հրացանը հայրն էր ձեռք բերել տարիներ առաջ։ Հայտնաբերվածները փաթեթավորվել և կնիքվել են փորձաքննության ուղարկելու համար, հանգամանքները քննությամբ պարզվում են, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։